Երեք կամից մեկ ամեն գնալով տաքսու 7000 դրամ եմ տալ։ Մենակ տաքսու արժեք։ Էդ էս ոնց որ զեղչ են անում ծանոթով, որ գնանք հասնենք սպիտակ կամ Կիրովական։ Գործից ընկնում ֆինանսից, ֆինանսապես թե աշխատանքից ես էլ եմ պահանջում մեր ժողովուրդներ, որ մեր մոտ դատան լինի, ոչ թե մենակ քրեական դատերն անեն, այլ ընդհանուր դատավարական բոլոր դատերը ստեղանվի։ Սուսաննա Վերանյանը 3 տարի առաջ ամուսնալուծվել է ու մինչ օրս դատական քաշքշուկների մեջ է։ Ամեն անգամ հերթական դատական նիստին ներկայանալու նպատակով նա ստիպված է լինում Ալավերդու Ձվանաձոր կամ Սպիտակ գնալու։ Թումանյանի տարածաշրջանի 30 համայնքների բնակիչներն իրենց քաղաքացիական հայցերի դատական լուծումները ստանալու համար ստիպված են Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի, Վանաձորի, Ստեփանավանի, Սպիտակի ու Տաշիրի նստավայրեր հասնել։ Շուրջ 2 տարի է Ալավերդու դատարանում քաղաքացիական գործեր քննող դատավոր չկա։ Դա իր հետ բերում է բավականին մեծ խոչընդոտներ, բավականին մեծ խնդիրներ, կապված ճանապարհածախսերի հետ, կապված ժամանակի հետ։ Դուք պատկերացրեք, որ քաղաքացին բացի դատական ծախսերից, պետական տուրքերից, այսինքն փաստաբանական ծառայություններից, փորձագետներին վճարվելի գումարներից, ևս պետք է վճարի արդեն ճանապարհածախսերի համար։ Մարդիկ կան ունեն անձնական մեքենա, ընդամենը գազի ծախս են կատարում, մարդիկ կան չունեն, տաքսի ծառայություններից են օգտվում և պատկերացրեք, գնան հասնեն Սպիտակ քաղաք, պատասխանող կողմը չի եկել կամ մեկ այլ միջնորդություն է ներկայացվել և դատական նիստը հետաձգվեց, նորից հետ եկան։ Այսինքն անտեղի հասան այդ ճանապարհը, կտրեցին անցան և անտեղի ծախս կատարեցին։ Փաստաբան Ռոման Կոնինյանը հավելում է նաև, որ անընդհատ ճանապարհներին լինելու պատճառով փաստաբաններն էլ իրենց սենյակում աշխատելու ժամանակ չեն ունենում։ Մեկ օրվա ընթացքում մեկ ժամվա տարբերությամբ դատական 2 նիստ է նշանակվում մարզի տարբեր քաղաքներում։ Դրանցից մեկը բնականաբար հետաձգվում է, որովհետև փաստաբանը չի հասցնում ներկայանալ։ Ըստ մեր ունեցած ոչ պաշտոնական տեղեկատվության, պետք է հունվարի մեջ ունենանք դատավոր, բայց նմանատիպ զրույցներ շատ ենք լսել տարբեր ամիսների համար ըստ թվի, այս նորից չի կատարվել այդ խոստումները։ Օրինակ ես այս հարցի լուծում կարող եմ տեսնել նաև մեկ այլ տարբերակով։ Եթե մարզում կա 9-10 քաղաքացիական գործեր քննող դատավոր, մենակ Վանաձոր քաղաքում, ոչ թե մարզում, հետևաբար այդ դատավորներից կարող են նորից գործուղման կարգով 3 ամիս մեկին, 6 ամիս մեկին գործուղման կարգով ուղարկեին և այդ դատավորը Ալավերդու նիստերը կատարեր և այս խնդիրը կլուծվեր։ Փաստաբանը նկատում է նաև, որ ճանապարհածախսի ու տարբեր պատճառներով ձգձգվող դատական նիստերի պատճառով է նաև, որ շատերը հրաժարվում են դատարան դիմել, արդյունքում ոտնահարվում են քաղաքացու իրավունքները։